Германиям երեք կայացած ընդրություններին հերթական հաղթանակն է տարել կանցլեր Անգելա Մերկելի ղեկավարած կուսակցությունը։ Նախնական արդյունքների համաձայն Մերկելի ղեկավարած կուսակցության և քրիստոնյա սոցիալիստական միության դաշինքը հավաքել է 33%։ Այսպիսով, կորցնելով շուրջ 8% անցած ընտրությունների համեմատ, Մերկելը երեք հայտարարել է, որ ավելի լավ արդյունք է ակնկալում։ Man braucht nicht drum rumzureden, natürlich hatten wir uns ein wenig ein besseres Ergebnis erhofft. Հավելելով, մենք պայքարում էինք այն Գերմանիայի համար, որում մենք բոլորս ուրախությամբ կապրեինք։ Հիմա մենք պետք է այնպիսի մի հիմք դնենք, որ այդ երազանքը հնարավոր լինի իրականացնել 5-10 տարի անց։ Իր քաղաքականության առաջնայնություններից Մերկելը թվարկել է նախ և առաջ տնտեսության զարգացումը, Եվրամիության ամրապնդումը և ապօրինի միգրացիայի դեմ պայքարը։ Թեև ավելի վատ արդյունքով, սակայն իր ռազմավարական խնդիրը Մերկելի ղեկավարած դաշինքը լուծել է և խորհրդարան անցած եւս երկու կուսակցության հետ միասին ստեղծելու է կառավարություն։ Մերկելի ղեկավարած դաշինքի հիմնական մրցակից սոցիալ-դեմոկրատները տանուլ են տվել եւ հայտարարել, որ դառնում են անդիմություն։ Հիմնական սկանդալը Գերմանիայի Բունդեստագի ընտրություններին Գերմանիայի համար այլ ընտրանք կուսակցության ստացած 13%-ն է։ Սա աչ ծայրահեղական կուսակցությունը, որ դեմ է Եվրամիությանը, միգրանտներին և փորձագետները այդ կուսակցությունը նույնիսկ համեմատում են ֆաշիստական կուսակցության հետ։ Ընտրությունների նախորդին այդ կուսակցության ղեկավար Ալեքսանդր Գաուլանդը հայտարարել էր, որ ժամանակն է, որպեսզի գերմանացիները նորից սկսեն հպարտանալ գերմանացի զինվորի հաղթանակներով, ինչպես առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակ էր։ Հիշեցնենք, որ Գերմանիան պարտվել էր թե առաջին և թե երկրորդ համաշխարհային պատերազմներում։ 3 Բեռլինի կենտրոնում այդ կուսակցության դեմ բողոքի հավաքեր։